Barınızın sargeni futbola serne. Aysan kapani kanza sarem. Hayastani futboli 22-23 tuvakani araştırsiyan perçi turum. Untunume alat yerku timi. Anak timeni kazmeni. Համար 31 Նարեկ Ոսկանյան, համար 5 Ռոման Մուրադյան, համար 18 Էմիլ Զեյթնաղյան, համար 20 Գագիկ Գումրոյան, համար 3 Արտակ Ասատրյան, համար 9 Լևոն Սարիբեկյան, համար 19 Թիմի Ավակ Էդգար Կարապետյան, համար 17 Ազատ Հակոբյան, համար 8 Հովիկ Պետրոսյան, համար 44 Ժորա Բաղրամյան, համար 6 Արամ Ասլանյան, թիմի գլխավոր մարզիչ Գևորգ Պողոսյան, մարզչի օգնական Ռաֆայել Սաֆարյան։ Կապանի գանձասար, համար 22 Նարեկ Հովանիսյան, համար 23 Դավիթ Փարեմուզյան, համար 10 թիմի ավակ Սուրեն Արաքելյան, համար 7 Օրբելի Համբարձումյան, համար 13 Ալեն Կարապետյան, համար 26 Ֆայե Ուսման, համար 17 Տիգրան Այունց, համար 21 Յուզուկի Միաջիմյա, համար 14 Խալիա Հագակ, համար 2 Պերջ Պողիկյան, համար 15 Սալե Նասեր։ Թիմի գլխավոր մարզիչ Կարեն Բարսեղյան, մարզչի օգնական Վարդան Ղազարյան։
aku bina kaga Vladik Arakelyan. Acorba kagız pasal kumen, dokhavol mertsavar, Ashot Harutsunyan, Arachiok Nakan, Andralik Gapreliyan, Yekrot Oknakan, Karen Khachatryan, Choror Pashtonyan, Yura Matesyan, Khagi Tesuch, Henrik Semonyan, Patvirak Emin Bagyan. Ուշադրություն Գանձասար Արարատ 2 Խաղի հաշիմը բացված է 4-րդ րոպեին գոլի հեղինակ դարձավ Սալե Նասեր Սալե Ամեդը համա 15 Harta! Harta! Emo'ya tohbeli ya!
Գանձասար Արարատ 2 խաղի հաշիվը դարձավ 2-0 Գանձասարից գոլի հեղինակ դարձավ Դավիթ Փարեմուզյանը համար 23 Allez, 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 allez
Aram, aram!
Ne zaman aktere? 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 Ne
Ich bin da!
Գանձասար Արարատ երկու խաղի հաշիմը դարձավ 3-0 Գանձասարից գոլի հեղինակ դարձավ Պերճ Պողիկյանը համար 2
Şimdi dersem çor zero. Araçın sen rımbargo. Aleyk Arabistan'ı dersem kesin gol eginak. Come on, come on, come on.
Jo, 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 Jo,
Yuzuki Miyajimayin Hamar Samek Bokhaynet Ruben Khashatyane Hamar Hin Yev Khalil Hagagin Hamar 14 Bokhaynet Bache Avakimyane Hamar 15 Bu Arashkin Haymo Thank you.
Çes numara çes alsın. Asıl Nevşat'ın ne bu? Yeah!
Ուշադրություն Փոփոխ ծերտերը ներսապ Արարատ երկու թիմի կազմում Արամ Ասլանյանի համար 6 փոխանից Ժան Պետրոսյանը համար 14 Gargo gitme nay Gargo bro Yeter beni uşadı Hay kagelo hay Ուշադրություն Գանձասար Արարատ 2 խաղի հաշիվը դարձավ 5-0 Գեղեցիկ խաղարկումից հետո դուբլի հեղինակ դարձավ Սալեհ Նասերը համար 15
Ուշադրություն, փոփոխությունները տեղի ունեցավ երկտեղ թիմերում։ Գանդասարի կազմում Սալեհ Նասրին համար 15, փոխանեց Էրիկ Պետրոսյանը համար 8, Արարատ 2 թիմում։ Լևոն Սարիբեկյանին համար 9, փոխանեց Սարգիս Մուրադյանը համար 4. Let's go.
Ուշադրություն, փոփոխություն է տեղի ունեցած երկտեղ թիմերում, Արարատ երկու կազմում Ռոման Մուրադյանին համար 5, փոխանեց Արթուր Վարդևանյանը, համար 15, Գանձասար թիմում, առաջնության Ռմբարկու, Ալեն Կարապետյանին համար 13, փոխանեց Տիգրան Մուրադյանը, համար 11, Եկենք ևս մեկ անգամ բուրուտ ծապոգյուներով շնորհավոր եք Ալեն Կարապետյանին Ռմբարկուի կապակցությամբ, նավ ոչ առաջնությանը ստացքում, ՀՊՍ 24 գնդակ։ Oh,
Երկու խաղի հաշիվը դարձավ 8-0, գոլը հեղինակ դարձավ փոխանման դուրս եկած Տիգրան Մուրադյանը, համար 11. Go!
Գանձասար Արարատ 2 խաղի հաշիվը դարձավ 9-0 գոլի հեղինակ դարձավ Էրիկ Պետրոսյանը համար 8 I'm not going to be here. I'm not going to be here.
Margeni Randisates Natterume Khagiteto Marzadashto Chvakin Irakanatsmelu em Arashutyan Handisavor Pakman Aragutyun Anuetep Anakenkal Arashutyan Rambarku Alay Karapetyani Veraberyan Yeah.
Thank you.